Ungureț! Ungureț, Ungureț! E dar nume medala Kirgali Karapetyan i Mapitke! Sharuna ke lui Bukov Sayak! Evropa i Yeritasar deri rekorde! Ertakan rekorde sa amanum Gali Karapetyan! Europa երիտասարդների ռեկորդը կարծում դա էլ կսահման 3 կիլոգրամ ընդամենը 215 պատվիրը չխեցել երկրորդ մոտեցման համար հասկանում եմ որ այսպես նա կարող է գնալ միայն վաբան այսպես կարող է նա փորձել նվաճել Եվրոպայի չեմպիոնի կոչումը 215 պատվիրես նաև Գարի Կարապետյանը սա այլ տարբերակ չունենալու նա Հավորությունը 214 միջածեր չխեիցեն 214 214 կիլոգրամ Ինչպես կարող էր Կարապետյանը 4-5 կիլոգրաման ցկայլանել ի վերջո նա սպայդրությամբ 6 կիլոգրամով հաղթում է եւ 7 կիլոգրաման ցկայլ պետք է անի Այո եթե բարձրացնում է չխեիցեն շրջանցում է Գարի Կարապետյանի Այս այնքան թեթև է Չխեիցեն առաջին մոտեցման ժամանակ, որ ամենայն հավանականությամբ կարողանամ այս քաշնել պահել գլխավերև, այս սարորդների միջև է պայքարը, տեսեք, Կարապետյան Շխեիձե, հայվրացական ակամարտություն Երևանյան հարթակում։ Անգնեց Եվրեց Իրակիչ Խեիձենու Երկամարտի առաջատարն են այս պահին Մեկ Կիլոգրամով գերազանցում է Գարի Կարապետյանին Իջեցրեց Կարապետյանի 214 Այո այսպես մի գուցե նա փոքր ոսկե մեդալից զրկվի Բայց երկամարտում կլինի Առաջին տեղում չեմ հավատում, որ Չխեիձեն կարողանա այնուհետև ութ կիլոգրաման ցկայլանել Անդրածովի քաշը մնում է 214 կիլոգրամ և գալիս է Գարի Կարապետյանը Վարդ է լինելու, բայց անպայման պետք է Գարիկ անպայման պետք է աշխարհի երիտասարդների ռեկորդը 213 կիլոգրամ այնպես ինչպես քիչ առաջ աշխատեց հիմա էլ է պետք Վերևում Գարիկ, վերևում Ուղերեց, ուղերում է Գարիկ Կարապետյանը Եվ շատ մեծ ավանականությամբ ձեր էկրաններին Եվրոպայի չեմպիոնն է նոր ռեկորդ Բայց եկեք շտապենք, մեկական մոտեցում դեռ ունեն Շխեիձեն ու Կարապետյանը Եվ հիմա Գարիկ Կարապետյանը Երկամարտի 392 կիլոգրամ արդյունք ունի հիմա 6 կիլոգրամանոց քայլ պետքյան ես քիչ առաջ ասացի 8 բայց 6 Շխեիձեն 220 է պատվիրել Ինչ քաշեր են բարձրացնում ծանրորդները այսօր Ինչ արժանի պայքար է հիմա Շխեիձեի ու Կարապետյանի միջև Փոխի Կարապետյանը 220 երևի թե կպատվիրի 220 Այո գալու է Շխեիձեն 220 կիլոգրամանոց սանրածողին Շատ վարդ է լինելու 228-ն է Եվրոպայի մեծահասակների ռեկորդը
231-ը աշխարհի ռեկորդ է, բայց նրանք չեն գրոյի այսօր Եվրոպայի ու աշխարհի մեծահասակների ռեկորդները. Հիմա պետք է հուսալ, որ Չխեյձեն կձախողի. Միայն այս մոտեցմամբ, եթե հաջողեց, Չխեյձենք կարողանա շատ լուրջ ձեռնոց նետել Գարիկ Կարապետյանին, ծանր է, բայց կանգնում է, և չի հերում, Գարիկ Կարապետյանը Եվրոպայի չեմպիոն է, նա մեկ մոտեցում էլ դեռ ունի, բայց մեզ պետք չէ այդ մոտեցումը, Հայաստան այս պահին, հիմա այն աշվարկում արդեն առաջատարն է, երրորդ ոսկին ունի մեր հավաքականը, երրորդ ոսկին ունի Հայաստանի հավաքականը, ճիշտ է, Գարիկ Կարապետյանը մեկ արծաթե մեդալ է նվաճում, բայց նա հրաժարվում է երրորդ մոտեցումից, մեզ պետք չէ, մեզ պետք չէ ավելորդ վնասվածներ, պետք չէ գնալ ռիսկի, մենք Եվրոպայի չեմպիոն ունենք, երկու ոսկե, մեկ արծաթե մեդալ, Գարիկ Կարապետյանը տեսեք, ուզում էր գնալ ամենայն հավանականությամբ և նրան թույլ չեն տալիս. Այո, Փաշիկ Ալավերդյանը շատ խիստ տոնով ասաց ոչ, և ևս մեկ անգամ ոչ. ԵՒս մեկ չեմպիոն ունենք, արգելի մարզասերներ, Գոր Սահակյան, Դավիթ Հովանիսյան և հիմա էլ արդեն Գարիկ Կարապետյան, մենք այսօր ևս մեկ հավակնություն ունենք, երկու հավակնություն ունենք Եվրոպայի չեմպիոն ունենալու։ Այս պահին մեր եթերում դադար կլինի ու կվերադառնանք, հետևենք պարգևատրման։